Բայց սա որ գտնում ենք արդեն դա ապացույց է, որ այդ բանը արդեն ունենք այդպիսի ձեռագրեր, որոնք նոր ենք ստացել հատուկ կենտ կորած են հարավես ավերակներ չեն մնացել, մեկ էլ ձեռագրեր են ստացել։ Մի հատ էլ այդպիսի դեկտեմբերին էինք ստացել։ Հա, որ այդ վանքը կա, այդտեղ գրվել է, այդտեղ գրիչի կողմից է գրվել։ Նվիրատվությունները լինում են ոչ միայն ձեռագրեր, այլ նաև հնարավոր Հովանես Վիթբերգի աշխարհի առաջին տպագրիչը 1440 թվականին։ Իսկ առաջին անգամ հայերեն գիրք տպագրվել է Վենետիկ քաղաքում 1518 թվականին, որտեղ Հայաստանում ոչ մի միջոց չկար։ Իսկ այդ հնատիպ գրքերն են։ Օրինակներ, ու ավելի հետաքրքիր է նաև, որ հնատիպ գրքերն են ունեն հրաշալի կազմեր։ Արցաթյա կազմեր, կաշվե կազմեր եւ այլն։ Նվիրական անուններ ենք դրել, որոնք բազմաթիվ են, այսինքն ովքեր իրենց ջանքն ու ամբողջ կյանքն ու գործունեությունը, ջանքն ու եռանդը չեն խնայել, ամեն մեկը, որ աշխարհամասում ապրումներ են դեպի ձեռագրերը փոխել հայերեն եւ տեղափոխել Մայր Հայաստան։ Յուրաքանչյուրի կյանքն էլ իհարկե Հայաստանից դուրս, վատ կյանքից իհարկե մեծամասամբ բոլորը այնտեղ են ապրել ցեղասպանությունից տրտված, այսպես գաղթականներն են։ Օրինակ Հարություն Հազարյանը, ով ապրում էր Նյու Յորքում, մեզ նվիրել է 400 ձեռագիր։ Իր ամբողջ կյանքի ընթացքում ինչքան գումար աշխատել է, բոլորը միայն դրան է նվիրել։ Եվ նույնիսկ Ամերիկայում, մինչև ձեռագրերի տեղափոխել Հայաստան, այնտեղ անընդհատ ցուցադրություններ է բացել, որտեղ ներկայացրել է մեր հայ արվեստը, որպեսզի աշխարհներ տեսնի։ Այսպեսի այս երեք ձեռագրերը նվիրան ձեռագրերից են, որոնք նաև եթովներ են ձեռագրեր։ Հարություն Հազարյանի նվիրաբերած 400 ձեռագրերից 300-ը օտար լեզու են։ Դրանք եթովներ են, արաբերեն, պարսկերեն, հինդու, սանսկրիտ եւ այլն։ 100-ը։ Բայց դրա նշանակություն չունի, թե դուսինն է, արում են։ Ուրան, տեսեք սա, մենք ունենք բոլոր գրամների սուրբ գրքերից ունենք, օրինակ Ուրան։ Չեմ կարողանում լսել, որովհետև մեր մոտ այնքան շատ են զգում ես։ Das ist nur eine Miniatur Malerei. Im Zentrum kannst du die Schrift sehen. Im Zentrum. Das ist arabische Handschrift. Ja? Արամ եւ Զարուհի Սալացյաններն են նկարում, որոնք իրենց մահից հետո ամբողջական գումարը ժառանգությունը թողել են որդուն Վարուժանին, ով այդ ամբողջ գումարով 230 ձեռագիր առել է դրամաս։ Եվ այսպես է։ Ավելի բաներ են Իսկ այս Ղուրանը էլի իրանք են նվիրել։ Այո, Ղուրանը էլի նվիրել են, այսինքն նվիրատվությունները ոչ միայն հայոց առել։ Բայց ոչ մի նկարի։ Ոյ